Էլ-Ռումի գործընկերն է Միլի Մարեցի խանութ սրահը։ Ողջույն սիրելի հետևորդներ, դուք Էլ-Ռումում եք։ Ամեն անգամ ես նշում եմ, որ Էլ-Ռումը տեղեկատվական մոտիվացիոն հարթակ է, երկու հիմնական ու կարևոր խնդիր ենք փորձում օնլայն տիրույթում լուծել։ Առաջին հերթին տեղեկացնել, որ խնդրի լուծման դեպքում ուր պետք է դիմել, ում պետք է դիմել, եւ երկրորդը, որը շատ կարևոր է, հաճախ մենք իրականում ավելի ենք կարևորում, ինչպես գտնել պրոֆեսիոնալի, ով իր տեսակով նաեւ մոտիվացնող է։ Դուք գիտեք, որ կրթության հետ կապված խնդիրները ժամանակի հետ այնքան հաճախ են փոխվում, մենք դրանց աշխատում ենք շատ անդրադառնալ։ Ամենակարևորն այն չէ, որ գիտելիքը լինի շատ, գիտելիքը լինի երեխայի համար հասանելի։ Ամենակարևորն այն է, որ երեխային հաճելի լինի այդ գիտելիքը յուրացնել։ Դրա համար ժամանակի ընթացքում մեթոդները շատ են, ստեղծվում են նոր տարբերակներ, յուրաքանչյուր տարբերակի մասին առիթ ունենում ենք խոսելու, սակայն դժվար է լինում գտնել ամեն դեպքում Հայաստանում կենտրոններ, որտեղ ամենաարդյունավետ եւ ամենահետաքրքիր մտածողության առումով նոր մարդուն հարմար տարբերակներ են առաջարկվում։ Այսօր ինձ համար իսկապես շատ հաճելի է, որովհետեւ ես ընդամենը օրեր առաջ բարձեցի, որ ոչ շատ առաջ, այսինքն ընդամենը 1-2 ամիս առաջ Աբովյան քաղաքում իր դռներն է բացել շատ հետաքրքիր իր տեսակով իրականում տարբերվող կրթարան։ Ինչու եմ ասում իր տեսակով տարբերվող, որովհետև կարելի է գիտելիքը ամբողջական եւ շատ գրագետ մատուցել։ Կարելի է ստեղծել պայմաններ, որպեսզի այս ամեն ինչը երեխայի համար հաճելի լինի, երեխային հեշտ լինի յուրացնել, բայց կարելի է նաեւ այս ամեն ինչը միտեղ մտածված, ճշգրիտ ծրագրված կենտրոն ստեղծել, որը եւ սիրելի վայր է լինում երեխաների համար 5-ից 12 տարեկան եւ ծնողները կարող են հանգիստ լինել, որ ոչ թե միայն դասապատրաստում, այլ ժամանակին անհրաժեշտ ամեն ինչ հենց այս կենտրոնում, շատ հետաքրքիր ու տարբերվող անունով կենտրոնում, Թեմիս կրթարանում, Թեմիս ակադեմիում կարող են ստանալ։ Աբովյան քաղաքում հուլիսից Հանրապետության 15A հասցեում իր դռներն է բացել Թեմիս ակադեմին եւ այս պահին ես շատ ուրախ եմ, որ Էլ-Ռումում հնարավորություն ունեմ նաեւ ձեր անունից ողջունելու Թեմիս ակադեմիի հիմնադիր տնօրեն, իրավաբան, դատական փորձագետ մասնագիտությամբ Հասմիկ Մնացականյանին։ Շատ ուրախ եմ, շատ շնորհակալ եմ Հասմիկ, որ առիթ ունենք հանդիպել։ Շատ շնորհակալ։ Եվ ուզում եմ սիրով նաեւ Էլ-Ռումում ողջունել Թեմիս կրթարանի մանկավարժին Մարիամ Նալբանդյանին։ Շնորհակալ եմ Մարիամ, որ առիթ ունենք հանդիպելու։ Հասմիկ, ես ուզում եմ սկսենք ձեզ հետ զրույցից։ Փաստորեն դուք 22 տարվա իրավաբանի փորձ ունեք, աշխատել եք Կոտայքի մարզի առաջին ատյանի դատարանում, արտակարգ իրավիճակների նախարարությունում, ոստիկանությունում, շրջակա միջավայրի նախարարությունում։ Ես գիտեմ, որ եզակի մասնագետներից եք, որ զուգահեռ 3 բաժին եք ղեկավարել եւ 2 տարի առաջ որոշել եք թողնել ամեն ինչ եւ ես հասկացա, որ արդեն մտնում եք այսպիսի հետաքրքիր ու տարբերվող մի կենտրոն հիմնադրելու մասին։ Իրականացնել, այո, վաղեմի երազանքը։ Սա փաստորեն վաղեմի երազանք էր։ Այո, շատ մոտ 15 տարի առաջ, երբ իմ երեխաները դեռ հաճախում էին ամերիկյան համալսարան, այնպես դասեր կար, լեվելներ էին գնում, մենք մտնում էինք շենքը ոնց որ այլ մոլորակում լիներ։ Ամեն ինչը շատ յուրահատուկ էր, ու իմ երեխաները միանգամից դառնում էին մեծ մարդ։ Խոսքը գնում է 4-5 տարեկան երեխաների մասին։ Այո։ Շատ հասուն, ամեն ինչով տարբերվում են երեխաները, ու ես ասում եմ, Երանի բոլոր դպրոցները սկսած միջավայրից, գույներից, ոչ մի մանկական բան չկար։ Մանկավարժները խոսում էին մեծի պես, իրանք միանգամից մեծանում էին, ու մտածեցի, ինչու ոչ, արժի նմանատիպ մի կրթարան ունենալ, ու կամաց թեկուզ շատանան բոլոր երեխաները այդ կրթությունը ստանան։ Այո, հետաքրքիր է, բայց գիտեք, դուք սիրում եք կարծրատիպեր կոտրել, այ քիչ առաջ մենք զրուցում էինք Մարիամի հետ, շատ հետաքրքիր է թիմով փաստորեն։ Ես բոլորը մտածում եմ, որ շատ ավելի մանկությունը երկար պահելու, իսկ դուք այսպես համարձակ կարծում եք, որ կրթարանում մանկապարտեզն ավարտել են, վերջացրել են, մեծ մարդ են արդեն, այո, պետք է լուրջ կրթություն ստանան։ Պատրաստվեն կյանքի։ Գույներից սկսած, արդեն մենք մի քանի կադր տեսնում ենք, հասկանում ենք,
որ այստեղ չկան այդ վառ գույները, չնայած 5 տարեկանից սկսած երեխաները կարող են գալ, այստեղ ամեն ինչ տրամադրում է կրթությանը, բայց միևնույն ժամանակ չկան նաև այդ խիստ փայտե սեղան աթոռները, որոնք ուղիղ դիրքով նստելու են պարտադրում։ Ճիշտ եք նկատել, իմ գերնպատակն էր, որպեսզի երեխաները դպրոցից չգային դպրոց։ Ես այդպես եմ պատկերացնում, որ դա ավելորդ ստրես է։ Թե միս կրթարանը, որտեղ չկա ոչ մի կաշկանդվածություն։ Թե միս կրթարան է, որտեղ ընտանիքի պես, բայց մի փոքր կանոններ են գործում։ Հուսամ կստացվի մեր մոտ։ Երեխաները շատ մեծ սիրով են գալիս են, հանգստանում են, մենք ինքներս հիմնական դպրոցից գնում ենք երեխաներին վերցնում ենք, տեղափոխում ենք ակադեմիա, թե միս կրթարան ենք տեղափոխում, սնվում են բացառապես առողջ սնունդով, բացառում ենք շաքարը, ինչի մեջ պարունակում է շաքար, քաղցրավենիք, հյութեր, ջուրն է մեր մոտ։ Այո, ջուրը։ Սնունդի մեջ բացառում ենք մշակում անցած բոլոր մսերը, երշիկեղեն, նրբերշիկ, միրգ, պարտադիր միրգ է լինում հետ ճաշկի ժամանակ։ Բոլոր տնային առաջադրանքները խորացված, պատրաստվում են երեխաները, ծնողներն էլ եթե հարմար է կգան կտանեն տուն, եթե չէ մենք այդ հարցով էլ կարող ենք օգնել ծնողներին, մենք ինքներս տեղափոխում ենք տուն երեխաներին։ Նաև տեղափոխում ենք։ Սիրելի հետևորդներ, ես ձեր թույլտվությամբ ասում եմ 1-2 բառով, փաստորեն Թեմիս ակադեմին գործում է Աբովյան քաղաքում Հանրապետության 15 հասցեում։ Հեռախոսահամարը դուք պարբերաբար տեսնում եք։ Առավոտյան 8:30-ից մինչև 20:30-ը գործում է ճկուն գրաֆիկով, կարող եք դուք տարբերակները նաև ձեր նախընտրած տարբերակը, ժամային եւ այլն ընտրել։ Ձեր երեխային կարող են դպրոցից վերցնել, այնտեղ հրաշալի պայմաններ են։ Դասապատրաստման մասին նույնիսկ չենք խոսում, որովհետև դասապատրաստումը այսպես թե այնպես արվում է, բայց դրա հետ զուգահեռ նաև խորացված պարապմունքներ են։ Ուզում եմ ասել, որ այստեղ լեզուները ոչ թե մեկն է կամ երկուսը, այլ միանգամից 4-ը, հայերենից բացի ռուսերեն, անգլերեն, ֆրանսերեն, գերմաներեն։ Բոլոր առարկաների այն ինչը, որ անհրաժեշտ է ձեր երեխային, ինչը անհրաժեշտ է լրացնելու, այստեղ մասնագետները հրաշալի աշխատանքային թիմը կհասկանա եւ դրա վրա հատուկ ուշադրություն կդարձնի։ Սնունդը փաստորեն նույնպես կարող է լինել, նույնիսկ ձեր երեխային կարող են հետո ուղեկցել ձեր տուն։ Հեռախոսահամարը դուք տեսնում եք, ասում են, որ ժամանակները փոխվել են, հիմա ամեն ինչ հասցնելու եւ իդեալական տարբերակում, ծնողների այդ պարտականությունների մեջ մտնում է շատ կարեւոր մի բան՝ ճիշտ կրթարան ընտրել երեխայի համար։ Հիմա փաստորեն այս հնարավորությունից կարող են օգտվել Աբովյան քաղաքի բնակիչները, գիտեմ, որ հարակից բնակավայրերից նույնպես հետաքրքրությունը մեծ է։ Կոտայքի մարզի հարակից գյուղերից են մեզ դիմում, ունենք, այո, մի երեխա ունենք, Արզնից է։ Այո։ Մեծ դժվարությամբ ստացվեց երեխայի տեղափոխման հարցը, բայց դա էլ կազմակերպեցինք, ոչ մի խնդիր չկա։ Ցանկությունն ընդհանրապես։ Ցանկությունը երբ լինում է, այլևս խնդիր չկա։ Ծնողները կարծես անընդհատ այդտեղ ներկա լինեն, տեսախցիկներ են։ Ծնողների մուտքը ցանկալի չի դպրոց։ Միգուցե սա մի քիչ կոպիտ է հնչում, բայց ամեն երեխա ուրիշի մայրիկին տեսնելուց միանգամից հիշում է իր մայրիկին, որպեսզի դա խուսափենք, չստացվի տենց բաներ, ամլսանում տեղադրված են տեսախցիկներ, որը հասանելի է բոլոր ծնողներին։ Ինձ թվում է այդ հարցը լուծված է։ Այո, իրականում։ Եվ մեկ բառ էլ Հասմիկ, հետո կանցնենք արդեն ծրագրին, ձևավորման մեջ, մենք խոսեցինք, որ գույներ չկան, նշեցիք, որ սա հատուկ է արված։ Հետաքրքիր է, ջերմությունը կա, նույնիսկ այդ կադրերով է երևում, որ շատ ջերմ է, բայց չկան գույներ։ Գույները պարտադիր չի, երեխաների մեջ շատ գույն կա, մեր մեջ նույնպես։ Ես ուզում եմ նաև թիմի մասին խոսել, հիմա մենք նաև Մարիամի հետ կզրուցենք մանկավարժական հատվածի, Հասմիկ, ինչպես եք հավաքել թիմը։ Թիմը նախքան կրթարանը ստեղծելը ամենաառաջնահերթ իմ համար թիմն էր։ Մի փոքր խորամանկություն եմ արել, դիմել եմ 10 դպրոց ունենք Աբովյան քաղաքում, դիմել եմ փոխտնօրեն, եւ բարձել եմ այդ դպրոցի առաջատարը ով է եւ
գտել եմ իրաց մասնագետներին։ Ընկերն Ալբանցյանի պահով ինձ ասացին, որ չի մասնակցի, չի համաձայնվի, ինքը շատ զբաղված է եւ ոչ մի կրթարներում զուգահեռ չի աշխատում։ Բայց փառք Աստծո համաձայնվեց։ Երեխաները շատ են սիրում։ Ուզում եմ անպայման ասել, մերը այլ կրթություն չի, մերը պարզապես ավելին է։ Այն ինչ որ անում են, մենք մի փոքր պլյուս ավելին։ Մարիամ փաստորեն շատ ճշգրիտ հետաքրքիր նշեց Ասմիկը, ասաց ընկերն Ալբանցյանը ասացին, որ հնարավոր չի գա, բայց փաստորեն հնարավոր եղավ։ Դուք 5 տարի, 10 տարի ոչ պետական դպրոցում եք աշխատել, 5 տարի Բյուրեղավանի հիմնական դպրոցում, արդեն 4 տարի Նիկոլ Վանյանի անվան հիմնական դպրոցում տարրական կրթության մեթոդիկայի մասնագետ եք, սա շատ կարևոր է տարրական, հատկապես դպրոցի մասնագետները կրթարաններում նրանց անելիքը շատ մեծ է։ Ես ուզում եմ հասկանալ ինչպես եւ նոր չափորոշիչները տպավորություն է, որ ամեն ինչ կրթությունը կազմակերպելու համար տրված է, բայց միևնույն է աշխատանքը կազմակերպել հետաքրքիր մեթոդների այդ լրացումները մնում են մանկավարժի վրա։ Այո, համաձայն եմ։ Ես նախ ուզում եմ առիթից օգտվելով շնորհակալությունս հայտնել մեր գործադիր տնօրենին Հասմիկին, հետաքրքիր գաղափարներով մեզ հետ կիսվեց եւ անդրադառնամ մեր կրթական համակարգին, չափորոշիչը նոր է, հանրակրթության պետական չափորոշիչը, բոլոր դասագրքերը նոր են, պահանջները այլ են, յուրաքանչյուր դաս հստակ կազմվում է իր նպատակներով եւ վերջնարդյունքներով։ Բնականաբար այդ բոլոր նպատակները եւ վերջնարդյունքներին հասնելու համար, իրականացնելու եւ հասնելու համար մեզ անհրաժեշտ է ուժեղ թիմ եւ շատ ուժեղ պետք է զինված լինեն գիտելիքներով, հատկապես մանկավարժական եւ առավել մեթոդական։ Տիրապետել գիտելիքին, մատուցել շատ քիչ է, պետք է հասկանանք երեխային, հասկանանք նա ինչպես է մտածում, մանուկ դառնանք, մանկանանք, որ կարողանանք հասկանալ ինչպես մատուցենք, որ վերցնի երեխան։ Ճիշտ չի պատրաստի գիտելիք տալ երեխային, երեխան ինքը պիտի գնա այն ճանապարհով, որ պեղի գտնի, որ գնահատի այդ արդյունքը եւ դարձնի իրենը։ Մենք այս ճանապարհով ենք սովորեցնում, ուղղակի չենք ասում 2 գումարից 2 4 է։ Ինքը պիտի համոզվի փորձնական ճանապարհով եւ երբեք չի մոռանա այդ ձեռք բերած գիտելիքը։ Մարիամ, ինչ վերաբերում է դպրոցում եւ կրթարանում ամեն դեպքում մի քիչ այլ է, չնայած ծրագիրը նույնն է, վերջնարդյունքը ակնկալվող բնականաբար նույնն է, բայց մեթոդները պիտի տարբեր լինեն։ Եվ առավել եւս Թեմիս ակադեմին կարծես իր մթնոլորտով տրամադրությամբ մի քիչ ուրիշ է։ Շատ հետաքրքիր ու արևմտյան կարծես այսպես մոդել է, համենայն դեպս նույնիսկ կադրերով երբ նայում ես, երևի հիմա մեր հետևորդներն էլ երբ նայում են, նույնիսկ եթե Աբովյան քաղաքում չեն կամ այս տարածաշրջանից բավական հեռու են, արդեն այս կադրերով այդ տրամադրությունը հասկանալի է։ Ինչ նոր մեթոդներ կամ ինչ ճշգրտումներ եք մեթոդիկայի մեջ կատարում, որպեսզի այս մթնոլորտում նաև հասանելի լինի ու մատչելի լինի գիտելիքը երեխային։ Ես զբաղվում եմ երեխաների ուղեղի զարգացման ուղղությամբ, որդեգրել եմ այդ ուղղությունը։ Այո։ Իհարկե դասապատրաստումը մնում է իր տեղում, գիտելիքի ձեռքբերումը եւ այլն, բայց երեխայի ուղեղը պիտի օգնենք, որ ճիշտ ճանապարհով զարգանա։ Երկու կիսագնդերը այդ նեյրոնները ճիշտ ձևով պիտի կարողանան կապակցվել իրար հետ, որպեսզի ինքը պատկերացնի տարածական, հարթաչափական այդ բոլոր պատկերացումները ճիշտ ձևավորվեն եւ ճիշտ տարիքին համապատասխան լինեն։ Շատ հետաքրքիր մոտորիկայի հետ կապված վարժությունների մի մեծ փաթեթ ունենք եւ երեխաները մեծ սիրով մասնակցում են, նույնիսկ սպասում են այդ պահին, երբ ասել եմ երեխաներ ընդմիջում իրենք գիտեն, որ անելու են ոչ մեզ համար ավանդական դարձած ընդմիջումը, այլ մոտորիկան ենք զարգացնելու, հետաքրքիր առաջադրանքներ ենք անելու եւ այդ առաջադրանքներին մասնակցում են մեծ սիրով նաեւ մեծերը։ Այո։ Ծնողներն այո, շատ հետաքրքիր է իրենց։ Միաժամանակ երկու ձեռքերով ինչպես ենք աշխատում, ստանում պատկերներ, ուղեղի մարզանք է դա եւ տալիս է իր արդյունքները, ասեմ, շատ կարճ ժամանակում։ Մենք ունենում ենք արդեն ընթերցանության տեխնիկայի մշակում, ինստինկտյան, այսպես դրա համար հատուկ ջանքեր պետք չեն, այդ վարժությունները տանում են դրան։ Գեղեցիկ ձեռագիր է մշակվում, արագ են աշխատում, արագ են մտածում,
ցանկացած խնդրի հետաքրքիր լուծումներ են գտնում, ոչ ստանդարտ լուծումներ։ Ես գտնում եմ, որ դրանք շատ մեծ նշանակություն ունեն այն ծնողների համար, ովքեր որ ընտրել են հենց մեր ակադեմիան։ Եվ այն հարցին, որ պիտի ավանդապար տալիս են, ինչու պիտի ընտրենք հենց ձեր ակադեմիան, ես ասում եմ, որովհետև հետագայում ձեր երեխաները իրենց մտածողությամբ, իրենց կայացրած որոշումներով հստակ տարբերվելու են։ Հասմիկ, այդպես էլ մտածել եք, այսինքն որպեսզի ավելի կյանքին անհրաժեշտ հմտություններ, թե ուղղակի արդեն թիմում աշխատելու ընթացքում են այսպես որոշումները կայացվել։ Որոշումները կայացվել են հենց առաջի հանդիպումից ընկեր Նալբանդյանի հետ։ Ես ինքս նկատել եմ ակնհայտ երևացել է վարժություններից հետո երեխայի ձեռագրի տարբերությունը։ Մեկ շաբաթվա մեջ ակնհայտ երևացել է ծրագրի։ Երրորդ պարապմունքից երեխան հստակ տողը պատկերացրեց տարածական տեսողությամբ ամեն ինչ ու կարողացավ ավելի հստակ գրել, սկսենք մասնիկներից, հիմա արդեն տարուսուցման փուլում ենք, կարելի ասել խնդիրներ չունենք։ Չենք ունենում արդեն խնդիրներ։ Հստակ ինքը լսում է, հնչյունային վերլուծություն կատարում է, բառային, տառային թելադրությունները կարողանում է գրել, մենք խնդիրներ չունենք, շատ հեշտ լուծում ենք։ Շատ արագ է տարածվում ինֆորմացիան նաև ծնողների շրջանում, չէ՞, Հայաստանը մեծ չէ, քաղաքը, Աբովյանը, Շահարյակից բնակավայրերն էլ շատ մեծ չեն, արագ է ինֆորմացիան տարածվում։ Հատուկ եք այդպես մատչելի ավելի տարբերակով դրել, որովհետև բավական մատչելի է արժեքը իր առաջարկած պայմանների ու ծառայությունների հետ համեմատած։ Ինձ թվում է մատչելի չի։ Չէ, մատչելի չի։ Գումար աշխատելը հեշտ բան չի։ Ուզում ենք օգնենք ծնողներին, մեր կարգախոսն էլ է տենց, թույլ տվեք ձեզ օգնենք։ Երկար տարիներ որ ծառայող եմ եղել, բոլոր ծառայողները կհասկանան, ինձ ցանկացած գործողություն անելուց առաջ մենք մեր վերադասին նախ տենց ենք դիմել, թույլ տվեք ձեզ օգնենք։ Հիմա ուզում եմ ծնողներին էլ բոլորին նայել այդ հարթակով, որ թույլ տվեք ձեզ օգնենք։ Սուտ կլինի, ասեմ, շատ չենք հետապնդում, բայց օգնելը մի քիչ ավելի Այո, բարձր է, չէ, բայց իրականում այդպես է, որովհետև երբ պայմաններին ծանոթանում ես, այս հեռախոսահամարով կարելի է զանգահարել, սիրելի հետևորդներ, հասկանում ես, որ իրականում այդպես է, իրականում պետք է թույլ տալ, որպեսզի օգնեն հրաշալի ու պրոֆեսիոնալ այս թիմը, որովհետև հետո մենք ոչ միայն այս պահին խնդիր չեն ունենա երեխաները, այսինքն կկարողանան հետ չմնալ որևէ առարկայից եւ այլն, բայց բացի դրանից նաև հնարավորություն կունենան հետո իրենք ավելի նոր գաղափարներ, մտածողության տարբերվող ձև, շատ կարևոր բան նշեց Մարիամը, որ արագ մտածողությունը զարգացնել, սրանք հմտություններ են, որոնք ամբողջ կյանքի համար են։ Հետաքրքիր միտքեր ունենք, միանշանակ այս հնարավորությունը հասանելի է հայաստանաբնակ մեր ծնողներին եւ նրանց երեխաներին, բայց մենք ունենք շատ հրաշալի երեխաներ, որոնք Սփյուռքում են, ունենք հեռանկարում հեռավար դասեր անցկացնել Սփյուռքի մեր երեխաների հետ, եթե կցանկանան, այժմ շատ են գնահատում, չէ՞, մեր հայագիտական բոլոր առարկաները, հայոց լեզու, թեկուստ առաջանաչ դառնան, կարողանան հետագայում մեր հայոց պատմություն, գրականություն ուսումնասիրել, մենք ունենք նման արձագանք, որ ցանկություն ունեն Սփյուռքի մեր հայրենակիցները։ Բրազիլիայից մենք զանգ ենք ստացել։ Այո, համայնքի կողմից։ Այո։ Պլանավորում ենք, դա էլ կունենանք։ Սա էլ կլինի, այսինքն կրթական այս ոլորտը on-line դասընթացներ, այո, հրաշալի է, մանավանդ որ պայմաններն էլ են թույլ տալիս։ Այստեղ այո, մեծահասակներն էլ կարող են օգտվել։ Մեր այդ ծրագրերը թույլ է տալիս 40 հոգի միաժամանակ զբաղվի։ Ունեք նաև smart գրատախտակ։ Այո, ունենք նաև smart գրատախտակ։ Ընկեր Նալբանդյանի, Մարիամի առաջարկներ շատ լավ միտքեր, շատ հեշտացնում է, իրականում խելացի գրատախտակ է, իրականում։ Շատ հնարավորություններ ունի, միացված է մեր ինտերնետին, այսպես ասենք, եւ այդ հնարավորությունները այնքան շատ են բազմազան, մինչեւ որս մենք ուսումնասիրում ենք դասապատրաստումներից հետո, պարապմունքներից հետո, որ հասկանանք, էլ ինչ անենք, էլ ինչ օգտագործենք, որ մեր երեխաներին հետաքրքիր լինի։ Հիմնական դպրոցից գոյություն ունի ծնողական չաթ, չէ՞։ Հիմնական դպրոցից ուսուցչուհիները QR կոդով տալիս են տվյալ երեխայի աշակերտի տնային հանձնարարությունները։ Այդ QR կոդը մենք ներբեռնում ենք smart գրատախտակ, բոլոր տնային առաջադրանքները բացվում է կոնկրետ երեխայի
նախկինում որ մենք զանգում էինք, ճշտում էինք, որ էջն է, որ պարագրաֆն է, բան, այլևս դա չկա։ Հիմա արդեն smart գրատախտակի միջոցով առարկայական գիրքն էլ ա վերանում։ Գիրքը բացվում է էջերով, իրանց տնային առաջադրանքներով։ Տալիս են եւ այս գրատախտակը, բայց սա էլ է շատ կարեւոր է, որպեսզի ունենա կրթարանը այս, ահա։ Եվ հիմա տեխնիկապես հագեցած է մեր կրթարանը, ու ոչ միայն այդ ունենք սմարթֆոններ, որոնք հասանելի են նույնիսկ երեխաներին, ենթադրենք դա մի երեխայի առաջադրանք է, որ պիտի կատարի, ինքը առանձնանում է առաջադրանքը կատարում է, միասին մեկնաբանում վերլուծում ենք։ Եթե ընդհանուր քննարկման թեմա է, մեծ էկրանին ենք մենք դա կատարում այդ քննարկումը, շատ ճկուն ենք։ Smart գրատախտակի հետ կապված մի կարևոր բան էլ ուզում անպայման նշեի, որ հենց մանր մոտորիկան զարգացնելու համար ձեռքերի մատերի բարձիկներն են իմպուլս ուղարկում ուղեղին, չէ, զարգանալու համար։ Հենց smart գրատախտակը ինքը smart է, չէ, շոշափող էկրան է, նույնիսկ այդ դաս անելու ժամանակ այդ մատերի վարժություններն էլ ա լինում։ Տեսեք, ասենք առաջադրանքը հետևյալն է, վարժությունը կա, պետք է համապատասխանեցնենք, այսինքն մատով սլաքով ցույց տանք, որն է այդ առաջադրանքի պատասխանը։ Բնականաբար երեխան կատարեց գումարում, ենթադրենք, ստացավ պատասխանը, գտավ պատասխանների միջից այդ թիվը եւ միացրեց մատով։ Ինքը արդյունքում ստանում է կեցես էկրանի կողմից, բարձր ձայն, ինչ որ հետաքրքիր ողջույնով, ինքը ստանում է այդ ապրեսը կամ կեցեսը եւ դա իրեն շատ է մոտիվացնում, շատ է ոգևորում, անցնում է հաջորդ առաջադրանքին կամ այսպես ասենք հաջորդ փուլին եւ վերջնական հաղթող է ճանաչվում։ Դե պատկերացրեք այդքանը գրում էլ ենք, ես չեմ բացառում, կարդում էլ ենք, մեզ համար գիրքը առաջնային է եւ այո, բայց այսինքն պետք է չես կարող դու ժամանակի պահանջները չընդունել, ամեն դեպքում այստեղ մտածողության ձևը շատ նոր է, սա պիտի տեսանելի ու ընկալելի դարձնել նաև ծնողներին։ Բնականաբար երեխան երբ մեզ մոտ արդեն անցավ այդ փուլը, ստացավ գիտելիքը, հաջորդ օրը գնաց դպրոց, անհնար է առանց կեցեսի վերադառնա տուն։ Կարող է smart գրատախտակը չասի, բայց ուսուցիչը կասի։ Իհարկե չի նշի smart-ով արեցի, չգիտեմ ինչով, բայց ինքը հաստատ պատրաստ գնում է դասի, ուսուցչի աչքից չի վրիպում, այդ գովասանքի խոսքերը միանշանակ ուղղվում են մայրիկին, մայրիկն էլ մեզ է հասցնում, որ փոխանցում է։ Երեխան արդեն արժանացավ այսպես գովասանքի։ Իհարկե մեր աշխատանքի արդյունքը մենք այդպես ենք տեսնում, ինչպես նշում եք, տեսանելի է այդպես նաև լսելի։ Շատ լավ, իսկ որ տարբերակներն են այս պահին ավելի պահանջված, ասենք 8:30-ից մինչև փաստորեն երեկոյան այդ 20-30-ը։ Մեր մոտ երկրորդ հերթն է ավելի շատ հիմա գործում, որովհետև երկրորդ հերթը դա դպրոցի առաջի հերթի երեխաներն են։ Հա, դպրոցից հետո հիմնականում 2 ժամ, բավականին շատ է 2 ժամը։ Մի երեխայի հետ 2 ժամ պարապելը, մենք ունենք նաև 3, 4, մինչև 6 ժամ, արդեն երկարորեն է 6 ժամ, էլի։ Բայց օտար լեզուներին հատկացվում է 2 ժամ, ամեն առարկային էլի հատկացվում է 2 ժամ, ամեն ինչ հասցնում են այդ 2 ժամ։ Մեր ամենաշատ փաթեթը դա է նախընտրում։ Հասկացություն կա մեր նոր հանրակրթության չափորոշիչով կարողունակահեն կրթություն ենք ապահովում, կարողունակահեն, այսինքն երեխան պիտի ուղղակի կարողանա։ Այսօր դա շատ կարևոր է, որ կարողանա, գիտելիքն էլ ունի, իր արժեքային համակարգով եւ ամեն ինչով կարողունակահեն այդ կետերից կարևորագույններից մեկը այսօր համարվում է թվային դաստիարակությունը։ Իսկ թվային դաստիարակությունը շատ ծնողների կողմից շատ սխալ է ընկալվում, ինչը երեխան ամեն օր պիտի նստի հեռախոսի առջև կամ չէ՞ որ մենք կարող ենք այդ ամենը սահմաններում ճիշտ գրակետ կազմակերպել։ Մենք հենց դա էլ անում ենք։ Շատ հետաքրքիր է, որ այսպես հետաքրքիր տարբերվող ու այս ժամանակակից այս մեթոդը, ես ուզում եմ հասկանալ անվանումը Հասմիկ Թեմիս Ակադեմի։ Կարևոր նպատակը այն էր, որ մեր կրթարանը անուն ունենա, որ անունն էլ կրթի։ Շատ ուզում էի, որպեսզի լիներ հին հայկական դիցաբանությունից, բայց բոլորս էլ գիտենք, որ մեր գիտության, դպրոցյան, Աստվածը տիժն էր,
մտածեցի մտավախություն եղավ, որ հնարավոր է այլ կերպ հասկանան, այլ կերպ հասկանան, գտա հունական աստվածների մեջից, այո, ու որոշեցի, որ այո, հենց Թեմիսը նույն ինքը Ֆեմիդան է, հին հունարենից նաև Տիտանուհին, Թեմիսը արդարության, արդարադատության, օրենքի աստվածուհին է եղել եւ Զևսի կինը։ Նաև այդ հզորության։ Այո, եւ Զևսի կինը։ Այո։ Եվ երբ դադարել է Զևսի կինը լինելուց, Թեմիսը դարձել է Զևսի գերագույն աստծու գլխավոր խորհրդատուն, այսինքն նրա միջոցով է Աստված իր բոլոր հրամանները եւ պատգամները հասանելի դարձրել ժողովրդին մարդկանց։ Եվ նաև շատ հնչեղ է, սա էլ կապ ունի Թեմիս ակադեմի, ես կարծում եմ, որ այս հեռախոսահամարը հասցեն դուք կարող եք իհարկե սոցիալական էջերում ավելի մանրամասն ամբողջական գտնել, ուսումնասիրել, բայց հեռախոսահամարով կարող եք զանգահարել, ամենաճիշտը կլինի մեկ անգամ այցելել եւ երևի այստեղ արդեն հստակ որոշում կկայացնեք, որովհետև երեխաների համար իսկապես շատ սիրելի է եւ սիրելի է դառնում կրթություն ստանալը։ Հետաքրքիր բան նշեց Հասմիկը եւ Մարիամը, նշեցին, որ 2 ժամը բավարար է, այսինքն երբ որ տան ամբողջ օրը այսպես երկարատև ժամերով նստում են իբր դասապատրաստում անելու, իրականում դա արդյունավետ չի, այնինչ հենց այսպիսի մեթոդը կիրառելու արդյունքում երեխաները նաեւ կարողանում են իրենց ժամանակ այդ time management ասվածն է զարգանում, կարողանում են կառավարել, հասկանալ, որ այս ժամանակը իրենց բավարար է դասերը պատրաստելու համար կամ որոշակի գիտելիքներ ունենալու, զարգացնելու գիտելիքները։ Ես ուզում եմ հասկանալ այս հետաքրքիր, այս ամբողջ մտահղացումների հետ ինչպես կարելի է համատեղել նաև երեխաների, ընտանիքի, սեփական երեխաներով զբաղվելը։ Ես իսկապես Հասմիկ, ինձ համար շատ զարմանալի է, ես իմացա, որ ձեր դուստրը 19 տարեկան է, արդեն իրավաբանի որակավորում ստանալու այս փուլում է, այո, 2-րդ կուրսում եւ 17 տարեկան որդի ունեք, որը Նյու Յորքի Բրիջպորտում է սովորում ավագ դպրոցում։ Միակ հայուս աշակերտն է Նյու Յորքում, բժշկական թեքումով, ապագա բժիշկ է։ Ահա։ Փաստորեն աղջիկս իմ ուղղությամբ որոշեց իրավաբան, բայց տղաս բժիշկ որոշեց։ Մարիամ, ես գիտեմ, որ դուք 11 տարեկան որդի ունեք ու նաև մեր նախնական զրույցի ժամանակ հետաքրքիր այդպես ձևակերպումներ, որ իրենց կանոններն են թելադրում, իրենց երազանքները կարողանում են գտնել, ունենալ ու պաշտպանել։ Այո, եւ շատ ճիշտ է լսել երեխային, հասկանալ, չխոչընդոտել, տեսնել իր ընտրած ճանապարհում ինքը ինչ վտանգների կհանդիպի, նախապես բացատրել, զգուշացնել, հեռակարգով թույլ տալ անցնել այդ ճանապարհով։ Այո, թույլ տալ անցնել։ Այո, թող անցնի, տեսնենք ինչ կստացվի։ Այժմ հաճախում է ֆուտբոլի, բայց երազում է դառնալ ծրագրավորող եւ միշտ ասում է թույլ տուր դառնամ ծրագրավորող, ֆուտբոլիստ, առաջ տեղում ծրագրավորող, երկրորդ տեղում ֆուտբոլիստ, շատ հետաքրքիր է։ Առհասարակ երեխաների, այսինքն նոր է սերունդը մի քիչ իր մտածողությամբ ուրիշ է։ Կարելի ասել, որ հենց Թեմիս կրթարանի հիմքում էլ է դրված այդ ուրիշ բազմակողմանի ամեն ինչ հնարավոր է մտածողությամբ մարդ կերտելը։ Ուրիշը միշտ ընկալում է բացասական, բայց անհրաժեշտ է ուրիշի իմաստը հասկանալ։ Ընդունվածից տարբերվելը մեղք չէ, ամոթ չէ։ Հասկանանք այդ ուրիշը ինչ է իրենց ներկայացնում։ Երեխան երբ որ ասում ենք ուրիշ է, բայց ինչպիսին է երեխան, միգուցե դա ճիշտ է։ Մենք այդպեսին չենք եղել։ Մենք էլ մեր ժամանակ ենք ուրիշ եղել։ Այո, շատ ճիշտ է։ Ծրագրերի մեջ ես հասկացա, որ ընդլայնել եւ մասնաճյուղ ունենալու գաղափարը կա եւ նաեւ 12 տարեկանից բարձր երեխաներին, որովհետեւ աշխատանքային շատ պրոֆեսիոնալ թիմը ներում է, կարող են մասնագետներ ավելի բարձր դասանի երեխաներին նաև վերապունկտներ կազմակերպենք, այո։ Կաշխատենք ընդլայնել, տեսնենք ոնց կստացվի։ Կարծում եմ կստացվի, չէ՞ ընկերնաvanձ։ Միանշանակ, մենք մեր առջև արգելքներ չենք տեսնում, լուծումներ ենք տեսնում միայն։ Սա մտածողության ձև է, հա, երևի։ Այնքան հեշտ է ստացվում ամեն ինչը, այնքան կազմակերպված։ Երեխաները շատ օգնում են, մի անգամից հասկանում են այն, ինչ մենք ենք ուզում,
Երևի մենք ուզում ենք այն, ինչ իրանք են ուզում։ Շնորհակալ եմ շատ հաճելի էր ինձ։ Առհասարակ ես նախնական հանդիպման ժամանակ էլ ասացի, երբ տեսա Edge-ում ինձ իրականում հիացրեց, որովհետև գիտեք կարելի է տեսնել մի ուղղությամբ շատ հաճելի, շատ լավ կազմակերպված process-ը, շատ գեղեցիկ տեղը, պայմանները եւ այլն, բայց երբ որ այս մտածողության ձև էս բոլորը մեկ տեղում է, այդ դա իսկապես շատ քիչ է հանդիպում։ Շնորհակալ եմ շատ։ Մենք ենք շնորհակալ եմ։ Սիրելի հետևորդներ, իրականում մեզ հաճախ թվում է, որ շատ ինչ-որ երկար ճանապարհ պետք է անցնել հասկանալու համար, ինչպես գտնել են միջավայրը, որտեղ երեխան կարող է բացահայտել ինքն իրեն։ Իրականում սա դժվար ու մեր ժամանակների համար ամենակարևորն է, բայց այստեղ ակադեմիականի եւ ժամանակակիցի նոր մեթոդների ու երեխային դեպի վաղը ուղղորդելու համար մեթոդները իսկապես հիմա շատ տարբեր են եւ այստեղ պետք է կարողանալ գտնել շատ հետաքրքիր այդ սինթեզը։ Մենք այսօր զրուցում ենք շատ հետաքրքիր ու տարբերվող կրթարանի մասին։ Այն գործում է Աբովյան քաղաքում Հանրապետության 15A հասցեում, Թեմիս ակադեմին։ Թեմիս ակադեմին օգոստոսի 1-ից է իր դռները բացել, այսինքն արդեն գործում է, եւ այստեղ շատ հետաքրքիր մեթոդներ են։ Այստեղ ոչ միայն դասապատրաստում է, այլև յուրաքանչյուր ուղղությամբ իսկապես խորացված ուսուցում։ 5-ից 12 տարեկան երեխաների համար է շատ պրոֆեսիոնալ մանկավարժական թիմ, որը ոչ միայն շատ լուրջ գիտելիքներ ունի ու կարող է տալ, այլ նաև նոր մեթոդներ, նոր մեթոդիկան կարողանում է կիրառել։ Սա այս համադրությունը միշտ չի որ լինում է։ Կարող է մանկավարժը լինել շատ պրոֆեսիոնալ, շատ գրագետ, իր առարկային շատ լավ տիրապետել, բայց չգտնի այն մեթոդները, որով պիտի այս ժամանակի երեխայի համար այդ առարկան սիրելի դարձնի կամ կիրառելի։ Այստեղ մասնագետներ են, ովքեր կարողանում են այս ամենը անել միասին։ Միևնույն ժամանակ պայմանները շատ հետաքրքիր, հարմարավետ պայմաններ, տեխնիկապես հագեցած, այսինքն երեխաներին հնարավորություն է տրվում նաև նորագույն թվային, այս մեթոդներով հասկանալ ինչպես գիտելիքներն ավելացնել եւ միևնույն ժամանակ արագացնել ուղեղի աշխատանքը։ Մի խոսքով ժամանակակից կրթարանը պիտի լինի մի քիչ ուրիշ, ժամանակակից կրթարանը պիտի լինի հենց այնպիսին, ինչպիսին Թեմիս ակադեմին է։ Մենք այսօր այստեղ զրուցում ենք Թեմիս ակադեմիի հիմնադիր տնօրեն, իրավաբան, մասնագիտությամբ իրավաբան դատական փորձագետ Հասմիկ Մնացականյանի եւ Թենիս կրթարանի մանկավարժ Մարիամ Նալբանդյանի հետ։ Գիտեք, միշտ հաճելի է, երբ մարդիկ զբաղվում են այն գործով, որտեղ որ երազանքներ են տեսնում, որտեղ որ ստեղծագործելու ցանկություն ունեն իրենք ու կարողանում են այս վայրը սիրելի դարձնել շատերի համար։ Շնորհակալ եմ, որ հետևում եք մեզ։